Բարև ձեզ, եթերում օրվա լուրերն են, այս օրվա լուրերը համառոտ։ Էլի օրենքը ծրվեց ի վնաս մեզ, էլի դատավորը տուր տվեց իշխանությունների ճնշումներին։ Իրավունք TV-ի տաղավարում նախկին վարչապետ Խոսրով Հարությունյանն է։ Երևում է, որ այս մարդու կյանքում տրավմատիկ բաներ շատ են եղել, հոգեբանը վերլուծում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի հոգեբանական կերպարը։ Ռոմանոս Պետրոսյանը բնակարան է գնել։ ԱՄՆ-ում Ինշան Սևամովների նկատմամբ ճշմարտ բողոքի ցույցերը շարունակվում են։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Վենետիկի խորհրդատվական կարծիքի բովանդակության վերաքնիչ քրեական դատարանի նախատեսած գրավի չափի, դատախազության հայտարարության եւ այլ հարցերի շուրջ Իրավունք TV-ի տաղավարում զրուցել ենք Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի փաստաբանական թիմի անդամ փաստաբան Հայ Կալումյանի հետ։ Զրույցից մի հատված դիտեք տեսանյութում, իսկ հարցազրույցն ամբողջությամբ կարդացեք վաղվա Իրավունք թերթի տպագիր համարում։ Տեսեք, ուրեմն եթե իշխանությունների, քաղաքական իշխանությունների, այսինքն գործադիր եւ օրենսդիր ճյուղերի լավ, որպեսի մնամ թույլատրելի բառապաշարի մեջ, ընդամենը այսքան ասեմ. Այդ բիրտ եւ ապուրինի ճնշումները եթե չլինեին, եթե որևիցե պրոֆեսիոնալ դատավոր այս գործը քններ, այս հենց այնպես ինչպես որ քննվեց, ես ավելի քան համոզված եմ, որ ինքը ընդհանրապես առանց որևէ խափանման միջոցի պարոն Քոչարյանին ազատ կարձակեր, առանց որևէ խափանման միջոցի։ Ուրեմն այն, որ այնուամենայնիվ ընտրվեց խափանման միջոց, այն, որ այնուամենայնիվ խափանման միջոց ընտրվելու պայմաններում ընտրվեց գրավ, ու այդ աստիճանի հսկայական գումարի գրավ, դա հենց պայմանավորված է այդ քաղաքական իշխանությունների այդ աննախադեպ բիրտ ճնշումներով։ Այսինքն գրավ կիրառելը, ու այդ չափի գրավ կիրառելը տվյալ դեպքում նշանակում է, որ էլի օրենքը ծրվեց ի վնաս մեզ, էլի դատավորը տուրք տվեց իշխանությունների ճնշումներին, էլի դատավորը իր որոշումը կայացնելիս հասկացավ ինչ է տեղի ունենալու իր հետ, եթե ինքը օրինակ ընդհանրապես որևէ խափանման միջոց չկիրառի, այսինքն անիան ինչ պիտի անի։ Ու ես համոզված եմ, որ այդ ամեն ինչը հաշվի առնելով, այս ամեն ինչը կանխատեսելով, այս վայրահաչությունները կանխատեսելով, դատավորը չգնաց այն քայլի, որը իրականում, եթե այս ճնշումները չլինեին, ինքը համոզված եմ, որ պիտի այդ քայլի գնար, ընդհանրապես խափանման միջոց չկիրառեր։ Այսինքն երբ որ դուք ասում եք սпасել էր, թե չէ, եկեք երկու տարբերակով նայենք, եթե նայում ենք նորմալ արդարադատություն, էլ չեմ ասում, որ մի փայլուն արդարադատություն, նորմալ արդարադատություն, եթե պետք է իրականանար, ուրեմն սпасելի չէր, բայց սпасելի չէր ուրիշ իմաստով, սпасելի չէր, որ որևէ խափանման միջոց պետք է կիրառվի, սпасելի էր, որ պետք է ընդհանրապես բաց թողնել առանց որևէ խափանման միջոցի։ Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցող ներքաղաքական զարգացումների, ժամանակական դատարանի շուրջ նոր զարգացումների, ընդդիմադի դաշտի վերադասավորումների շուրջ Իրավունք TV-ի տաղավարում զրուցել ենք Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Խոսրով Հարությունյանի հետ։ Զրույցից մի հատված դիտեք տեսանյութ, իսկ հարցազրույցն ամբողջությամբ իրավունքի առաջիկա տպագիր համար։ Գիտակցում են թե չէ, գիտակցված է արվում թե ոչ, ես դրա պատասխանը չունեմ, որտեղ երբ որ լսում ես նրանց, սկսում ես մտածել, որ շատ լավ գիտակցում են ինչ են անում, շատ լավ հասկանում են, այլ ասա թե ինչպես են մեկնաբանում, ինչպես են ներկայացնում, հա։ Հետաբար ես կրկնում եմ նորից, մենք ցավոք սրտի ականատեսն ենք սահմանադրության, Հայաստանի Հանրապետությունը իրավական ժողովրդավարական պետություն է, այս առանցքային բանաձևի ուղղակի կոպիտ ոտնահարման հերթական դեպքին են ականատես։ Մենք այսօր կարող ենք ասել, որ այո, հենց գրում ենք իրավական պետության գերեզմանակարը, հիմա դնում ենք դա, ում դուրն է գալիս, ում դուրը չի գալիս սահմանադրական դատարանը, կա սահմանադրություն,
կան միջազգանորեն ընդունված նորմեր։ Ես ասում եմ, որ քաղաքական մեծամասնությունը ուղղակի պատասխանատվություն է կրում Հայաստանի Հանրապետությունը, ոչ իրավական պետություն դարձնելու իր այս քայլերում ուղղակի քաղաքական պատասխանատվություն է կրում։ Այս գործընթացին կարող ենք որևէ կերպ խանգարել կամ խոչընդոտել, թե այս թաղման լուրջ մասնակիցն ենք դառնալու բոլորս։ Խոչընդոտելը տեսեք, կա շատ հետաքրքիր մի իրավիճակ, մենք պետք է ձեզ հետ մեկնաբանենք։ Ուշադրություն դարձրեք, որ արտակարգ դրությունը ըստ էության օգտագործվեց, օգտագործվում է բացառապես, ընդգծում բացառապես քաղաքական նպատակներին ծառայեցնելու համար։ Եկեք համաձայնենք, որ այն իրավական ռեժիմը, որ ենթադրում է գործող արտակարգ դրությունը, որևէ աղերս կորոնավիրուսի համաճարակի դեմ պայքարի տեսանկյունից չունի։ Որտեղ եթե մեր երկրում կորոնավիրուսի համաճարակի պայքարը արդյունավետության առումով հանգում է դիմակներ կրելուն և ձեռքերը լվալուն, դրա համար պետք չի արտակարգ դրություն սահմանել։ Կարելի էր ընդունել օրենք, կարելի էր ընդունել մի հատ իրավական ակտ, ենթադրենք կառավարության որոշում, որով պարտադրել, որ բոլորը պետք է օգտագործեն դիմակ։ Եվ սահմանել կար, դրա համար արտակարգ դրություն պետք չի։ Հետևաբար, առանց սխալվելու հավանականության, կարող ենք պնդել, որ արտակարգ դրությունը պահպանվում է բացառապես քաղաքական ազատությունների սահմանափակումը ապահովելու համար։ Ցույցեր, միտինգներ, հա, քաղաքացիական ակցիաներ, ըստ էության այսօր փողոցում որևէ մեկը չի կարող, ընդ որում օրինական կարող է ուշ կիրառվել, չէ՞, նման նախաձեռնության, մենք ականատես եղել ենք, անգամ լրագրողների նկատմամբ, անգամ լրագրողների նկատմամբ, որ սա ընդհանրապես չչացող է, այսի բան մեկ էլ եղել է 2004 թվականի մարտի 12-ին, ապրիլի 12-ին, միայն այդտեղ այդպիսի բան եղել, մեկ էլ, ու հիմա ես մենք ել ենք ասում, տեսեք, կամ ենթադրենք Ռուբենը Մելիքյան, մենակ իր բողոքի ձայններ բարձրացնում, բերման ենթարկեցին, ասացին, դու բայց կներեք, դա ակցիա չէր, դա զանգվածային հավաքել չես կարող համարել, չէ՞, որտեղ գոնե արմազնային կողքի պետք է լինեին այնտեղ, չէ՞, ուրեմն հետևաբար ակնհայտ է, որ արտակարգ դրությունը օգտագործվում է բացառապես քաղաքական ազատությունները և քաղաքացիական ազատությունները սահմանափակելու նպատակով։ Եվ պատահաբար չի, որ հենց այս արտակարգ դրության շրջանում ամենակարևոր իրենց համար կարևոր օրենքների նախագծերը սկսեցին դնել շրջանառության մեջ, սկսած բանկային գաղտնիքից, չէ՞, ասենք թե սեփականության անօրինական, ուրեմն պետականացման կամ բռնագանձման, որ հարկավանը գույքարկի դրույքաչափի բարձրացումը, այսօր մենք տեսնում ենք սահմանադրական դատարանի, իդեպ գիտեք, ձևականները դիմեցին Վենետիկին հանձնաժողով, հիմա Վենետիկի հանձնաժողը իհարկե անկեղծ ասած, ես այդպես էլ չհասկացա Վենետիկի հանձնաժողովն ինչ էր ասում, հա, բայց մի բան ակնհայտ էր, որ նախ Վենետիկի հանձնաժողովը չէր խրախուսում, որտեղ նախկինում ինքը կարծիք տվել էր, հիշում եք, նախկինում այս կապակցությամբ ինքը կարծիք տվել էր, որ եթե այդուհանդերձ դուք հետամուտ եք լինում սահմանադրական դատարանի ոչ դատավորների լիազորությունների վաղաժամկետ դադարեցմանը, ապա դա պետք է լինի կամավորության սկզբունքի հիման վրա և այնպիսի աստիճանականությամբ, որ հանրության մոտ և պրոցեսում իրականում չնկատվի ուղղակի սահմանադրական դատական համակարգի ուզուրպացիայի երևույթը։ Եվ ես նախագծում էլ ասում, նախ իրավունք չունեք վատթարացնել վիճակը, երկրորդը աստիճանապարհ գնացեք, բայց ես կարծում եմ իրենք սահմանադրական դատարանի Վենետիկի հանձնաժողով դիմեցին այնքանով, որքանով դիմեին, միգուցե նաև կհամաձայնվեմ այն մտքի հետ, որ շատ արդյունավետ Վենետիկի հանձնաժողովի հետ աշխատել են իրենց նպատակների հիմնավորել, իրավական նպատակների կամ քաղաքական նպատակների հիմնավորել տեսանկյունից, չգիտեմ, բայց մի բան պարզ է, սահմանության մեջ ունենք հոդված, որ մեջ գրած է անձի վիճակը վատթարացնող ուժը, օրենքը չի կարող հետադարձ ուժ ունենալ, դեռ դեպքում անձը կապ չունի, ով է դա, պաշտոնատար անձն է, քաղաքացի է եւ կամ չի, նրա վիճակը վատթարացնող օրենքը հետադարձ ուժ չի կարող ունենալ,
Այս օրենքի ինչի մասին իրենք խոսում են, որ հիմա, որոնք ընդունեն առանց համանդրական դատարան դիմելու ըստ էության, որտեղ գոնե առաջին ընթերցումից հետո իդեպ հիմնական զեկուցող կարծեմ ասում էր հարցերից մեկին պատասխանել, ասես մենք առաջին ընթերցումից հետո պետք է դիմենք համանդրական դատարան, բայց որքան հասկացա, գործը դրան չի ասում, հա, այսինքն առանց համանդրական դատարան դիմելու նրա եզրակացությունը ստանալու, հա, ըստ էության խնդիր է լուծվում իրավական, եւ դա ես գտնում եմ դատական համակարգի հանդեպ քաղաքական աներկբա ճնշում իր ազդեցությունը այդ համակարգի վրա տարածելու անթակույց դրսևորում, որը անթույլատրելի է ըստ իս։ Ինձ հայտնի չեն Նիկոլ Փաշինյանի մանկության մանրամասները, եթե անգամ հայտնի լինեին, ես որպես հոգեբան ունեմ մասնագիտական խնդիր, անհատ մարդու մասին չխոսել, ես ինչպես մնացած բոլորը գիտեմ միայն, որ այս դեպքում գործ ունենք դժվար մանկություն ունեցած անձի հետ, այս իմաստով այս անձի տեսակը, որը ձևավորվել է եւ այսօր գործում է մեր աչքի առաջ, տեսնում եմ շատ խորը դրամատիկ բան, երևում է, որ այս մարդու կյանքում տրավմատիկ բաներ շատ են եղել, եւ այն կերպարը, որ մենք տեսնում ենք, ում հետ առնչվում ենք, նրա վարքագիծը, սուտ խոսելու հակումը, մարդկանց թյուրիմացության մեջ գցելու մանիպուլատիվ հնարքները, երախտամոռ կերպարը անպայման արմատներով գնում է դեպի մանկություն, իսկ մանկական տրավմաները յուրաքանչյուրը իր ձևով է հաղթարում, բայց այն, որ Փաշինյանի մոտ ակնհայտ այդ է, որ նա անհարթ մանկության, այսպես ասած, հոգեբանական արդյունք է, դա շատ պարզ է։ Իրավունքի հետ զրույցում վայելուցելով Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի հոգեբանական կերպարը ասաց հայտնի հոգեբան Կարինե Նարչադյանը։ Զրույցն ամբողջությամբ կարդացեք իրավունք թերթի վաղվա տպագիր համարում։ Թերևս 2018 թվականի իշխանապողության կարևորագույն խոստումներից մեկն էլ շվայտ կյանքի և ճոխությունների մերժումն էր։ Այժմյան վարչապետ նախկինում ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանն անընդհատ հայտարարում էր, որ նոր Հայաստանում հատկապես պետական պաշտոնյաներն իրավունք չունեն իրենց ճոխություններ թույլ տալ։ Նախկինում անգամ լուրեր էին շրջանառվում, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանն իր թիմակիցներին արգելել է Հայաստանի սահմաններից դուրս հանգստանալու գնալ։ Ինչ խոսք, այս օրինակ քայլերը սկզբնական շրջանում գուցե շատ էին հրապուրիչ թվային, սակայն ամեն հնարավորի և արհեստական բան ուշ թե շուտ մի օր ավարտվում է։ Իրավունքի ունեցած տեղեկություններով Կոտայքի մարզպետ Ռոմանոս Պետրոսյանը բոլորովին վերջերս Երևանի երազբնակելի թաղամասում բնակարան է գտնել։ Իրավունքի աղբյուրը նշում է, որ Աբովյան քաղաքում, որտեղ և ծնվել է Ռոմանոս Պետրոսյանը, գրեթե բոլորը ցնցված են և զայրացած։ Իրավունքի աղբյուրը նաև հայտնում է, որ բոլոր նրանք, ովքեր սատարում էին Նիկոլ Փաշինյանի թիմին Ռոմանոս Պետրոսյանի այս օրինակ պահվածքից հետո, Փաշինյանի թիմի անունն անգամ լսել չեն ցանկանում։ Ոստիկանության կողմից դաժան վերաբերմունքի դեմ բողոքի ակցիաները ԱՄՆ-ում շարունակվում են։ Ֆլոյդի մահից հետո ցուցարարները սկսեցին հրապարակայնորեն ծնկիչնել մեկ ոտքի վրա իր հիշատակ հանգուցյալին, ինչպես նաև ի նշան բողոքի ոստիկանության գործողությունների և սևամորթային նկատմամբ ճնշման դեմ։ Իրավունք թերթին հասած տեղեկություններով այդ ցույցերին մասնակցում են նաև միասեռականները։ Բողոքի ցույցի մանրամասները դիտեք Իրավունք TV-ի տեսանյութում։ Тоже снялся. Ակայուն շրջանակներով 700 տեսակ հայելիներ նախատեսված, ինչպես տան լոգասենյակների, այնպես էլ ցանկացած այլ վայրի համար։ Առաքումն անվճար հայելի պատվերով։ Հեռախոս 091 909 919։